Այսօր բոլորին, այսօր ձեզ կներկայացնեմ շատ հաջողված շերտավոր խմորի նոր բաղադրատոմս։ Պատրաստելու համար փափկեցրած մարգարինի վրա ավելացնում ենք սենյակային ջերմաստիճանի հավկիթները և պատառաքաղով տրորում ենք։ Տրորելուց հետո ավելացնում ենք գոլ ջուրը, լիմոնի աղը, աղը և խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք այնքան ալյուր, մինչև ստանանք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը պատրաստ լինելուց հետո մոտ 100 անգամ հարվածում ենք սեղանին։ Խմորը հարվածելուց հետո բաժանում ենք 6 մասի, պատրաստում ենք գնդեր, սկուտեղի մեջ շաղենք տալիս ալյուր և գնդերը շարում ենք սկուտեղի մեջ։ Վերջացնելուց հետո մոտ 1 ժամով թողնում ենք գնդերը հանգստանան։ Մեկ ժամ անց գնդերը կրտնակի օգնությամբ բացում ենք, 250 գրամ փափկեցրած մարգարինը բաժանում ենք 6 մասի, քսում ենք գնդերի վրա և փաթաթում ենք։ Գնդերին մարգարին քսելուց հետո 3 ժամով դնում ենք սառնարան։ Երեք ժամ անց գնդերը հանում ենք սառնարանից, նորից կրտնակում ենք, նորից քսում ենք նույն չափաբաժնով մարգարին, փաթաթում ենք և նորից 3 ժամով դնում ենք սառնարան։ Երեք ժամ անց ևս 1 անգամ կրտնակում ենք, քսում ենք մարգարին և նորից 3 ժամով դնում ենք սառնարան, այսինքն կրտնակելու գործողությունը անում ենք 3 անգամ, 3 ժամ ու 1։ Վերջին անգամ սառնարան դնելուց հետո, երբ անցնում է 3 ժամ, կարող ենք հանել և պատրաստել ինչ որ կցանկանանք, իսկ եթե դեռ չենք ուզում ինչ որ մի բան պատրաստել, կարող ենք դնել սառցախցիկ և անգամ մի քանի ամիս պահել, իսկ ես հաջորդ տեսանյութում այս խմորով կպատրաստեմ գաթա և կտեսնենք, թե ինչ գաթաներ կստացվեն, իսկ այսօրվա համար այսքանը, ցտեսություն։